ընկերներին։ Խոստանում եմ, ինչ տեմպով էս 1 տարվա ընթացքում աշխատել ենք, նույն տեմպով եւ ավելի երանգում, ավելի մեծ աշխատանքներ կատարում։ Մենք մեր թիմի հետ միասին։ Սպասում եք այս ընտրությանը։ Ճիշտ ասած, միշտ վերջի պահը ամեն ինչ անորոշ է եղել։ Շնորհակալ։ Իսկ բանակցել եք որևէ ուժի հետ, ասենք Արմեն Հակոբջանյան։ Ոչ։ Բացարձակ։ Բանակցություններ չեն եղել։ Ո՞ր այ քուստերը։ Ոչ մեկի, արդարության։ Ամեն մեկը իր տարածքվեն իրենցներ, այդ դեպքում մենք ամեն դեպքում 8-7 հաղթում ենք։ Բան Հակոբջանյան, Սյունիքի մարզպետը միշտ միասնում ցանգապարն է արծարծում համայնքներում, թե իր հանդիպումներում, ձեզ դեմ քվեարկեցին ընդդիմություն։ Ինչպես եք կարծում, կարողանալու եք աշխատել, թե լարվելու եք եւալ, թե միասնում ցանգապարն։ Ու ընթացքը ցույց տա, ամենայն դեպս մենք պատրաստ ենք աշխատելու, ամենակարևորը ես ինչպես ելույթի ժամանակ նշեցի, ամենակարևորը իշա համայնքի ու իշա քաղաքացու լինի ցանկացած որոշում։ Շնորհակալ։